Այսօր Հայաստանի կոմունիստական կուսակցությունը անցկացնում է հանդիսավոր միջոցառում քաղաքական նվիրած 1827 թվականին ռուսական զորքերի կողմից այդ կամավորականների ակտիվ մասնակցությամբ Երևանի վերթի գրավմանը նվիրված 197-ամյակի նվիրած միջոցառում։ Միջոցառում մենք սկսել ենք 11 ասկես հուսակադրմամբ և ծաղիկներ ենք խոնարել գեներալ Իվան Պասկևիչի հրամանատարի հուշարձանին, որից հետո հիմա մենք Ժամյան հրապարակում հավաքվում ենք։ Ժամյան հրապարակում մենք երթ ենք իրականացնելու դեպի Հանրապետության հրապարակ, Հանրապետության հրապարակից Վազգեն Սարգսյանով Բեյրութի փողոցով իջնելու ենք դեպի Ռուսաստանի դաշնության դեսպանական հարակից տարածք, որտեղ կբարձվի նաև հաղթանակի դրոշը, քանի որ դա այլ հաղթանակի դրոշը, որից հետո արդեն Զաքյան 10-ի հարակից տարածքում կլինի հանդիսավոր տոնական միջոցառում նվիրված հայ-ռուսական բարեկամության, այսինքն բարեկամության պատմության։ Մենք այսքան խոսում ենք, ասում ենք հայ-ռուսական բարեկամությունը, ուրեմն այդ պատմությունը միշտ փորձել է խարխլել արևմուտքը և արևմտամետ ուժերը, ովքեր դա արևմուտքի ծառաներն են, նրանք միշտ փորձել են 2018 թվականի իշխանապետությունից իշխանազարդումից հետո, մեր բնորոշմամբ, դրանից հետո գնալով վատացել է, քանի որ այսօրվա իշխանությունը, ներքաիշխանությունը հնարավորինս ինչքան հնարավոր է, օր-օրի վատացնում է հայ-ռուսական հարաբերությունները։ Այսօրվա մակարդակը ոչ գոհացուցիչ է, գնում է դեպի անկում շատ մեծ ընթացքով, սրընթաց, և մեր խնդիրները, ես շեշտում եմ հայամետ ուժերիս, ովքեր գտնում են, որ Հայաստանի ապագան անվտանգությունը դա Ռուսաստանի հետ լավ հարաբերություններ ունենալն է, ոչ թե միայն եղածը պահելը, ոչ թե եղածը վատացնելը, այլ ավելի զարգացնելը բոլոր ուղղությունները, թե ռազմական, թե անվտանգային, թե քաղաքական, թե մշակութային, թե հումանիտար, թե սոցիալ-տնտեսական բոլոր ոլորտներով, քանի որ մեկիկ դրսել տեսնում ենք, այս տարի արդեն Հայաստանը դուրս կգա ԵԱՏՆ-ը որպես անդամ, հնարավոր է 14-ից 17 միլիարդ դոլարի եկամուտ լինի ԵԱՏՆ-ում Հայաստանի անդամակցությունից, իսկ նույն Եվրոպան և ԱՄՆ-ն քշտանգներ են գցում, այնել մի քանի տարվա ընթացքում ոչ մի անգամ, որի նպատակն է միանշանակ մեր համոզմամբ, որպեսզի Հայաստանը գտնվի Ռուսաստանից և տարածաշրջանում Ռուսաստանի դերը հնարավորինս նսեմացնեն, փոքրացնեն և դուրս մղեն Ռուսաստանի տարածաշրջանից։ Ուրեմն կոմունիստները պասիվ չեն, կոմունիստները իրենց հնարավորության սահմաններում աշխատանքը տանում են ժողովրդի մեջ, քանի որ մեր աշխատանքը շատ ժամանակ չերևացող է, քանի մենք աշխատում ենք շրջաններում, շրջանային կազմակերպությունները, տեղերում, ժողովրդի հետ, ազգաբնակչության հետ, իհարկե խնդիրներ կան, խնդիրները տարբեր բնույթի են, բայց մենք փորձում ենք խնդիրները հաղթահարել և կամաց-կամաց շարժվել առաջ մեր ծրագրերը իրականացնելով։ Բնակչությունը կոմունիստերին ընդունում է լավ, հիշելով անցյալը, հիշելով խորհրդային 70 տարիները, հիշելով նրանք այդ ժամանակ ինչի են ասել, անվճար բնակարան, բուժողություն, աշխատանքի հնարավորություն, բազմաթիվ ոլորտներ, հանգստանալու, դպրոց, մսուր, մանկապարտեզ, հանգստյան տներ, աշխատանք, բոլորը, քանոր երիտասարդ ընտանիքներին ընձեռում են հնարավորություն, պայմանագիր են կնքում 3 տարով անվճար բնակարան ստանալու, այդ բոլորը հիշելով, դա նրանք դեռևս հիշում են, իհարկե մեր ինչ-որ մի տեղ նաև ոչ ակտիվ լինելն է, որ ինչ-որ նրանք սկսել են քիչ-քիչ մոռանալ, բայց մենք արդեն սկսել ենք այդ գործընթացը, այցելում ենք շրջաններ, մենք այս ամսվա ընթացքում ենք այցելել մի քանի շրջաններ, կարող եմ անուններ տալ, հանդիպել ենք բնակչության հետ, իհարկե հասկանում ենք դեռևս բերքահավաքը շարունակվում է, բայց մեր հանդիպումները նույնպես շարունակվելու է, մեր խնդիրը երիտասարդների հետ է, քանի որ ու գիտեք երիտասարդները ուզում են այս ռոպեական, այս պահին, այս ժամին, իսկ մեր խնդիրները դա երկարատև աշխատանքը, չարչարանքը հասնելու, քանի որ այդ 70 տարում հասնելու միանգամից դա չի եղել։
Da, ia, մենք աշխատում ենք նրանց հետ, փորձում ենք նաև կարողանանք, նաև հասկանանք նրանց հետ աշխատանքի ձևերը, նրանց հետ աշխատենք ելնելով այսօրվա ստեղծված իրավիճակից եղած երկրում։ Շնորհակալություն շատ։